մասնակցեք հանրայինի նոր մարտահրավերին։ Այն իրենից ներկայացնում է տեսանյութ կամ լուսանկար, որը արված է ձեր աշխատանքի վայրից։ Այո, խոսքը վերաբերում է այն մարդկանց, ովքեր այս օրերին շարունակում են աշխատել եւ լինում են հետաքրքիր դրվագներ հենց այդ վայրերում։ Ոչ մի սահմանափակում չկա քանակի, ցանկալի է, որ այն լինի զվարճալի, հումորային, գուցե նաեւ հուզիչ։ Մենք սպասում ենք ձեր բոլոր ուղարկած նյութերին։ Այդ նյութերը կարող եք ուղարկել challenge@megtv.am հասցեին։ Անպայման մասնակցեք։